Գործընկերները ինչ երաշխիքներ են պահանջում։ Այս հարցով բանակցությունները շարունակական ընթանում են։ Այս պահին վերջնական ինֆորմացիան չեմ տիրապետում, բայց ընդհանուր տեղյակ եմ, որ բանակցություններ են ընթանում, որ այդ բոլոր երաշխիքները լինեն եւ խնդրին լուծում տրվի։ Նման երաշխիքի պահանջը ընդունելի է ձեզ համար, կամ նման պրակտիկա հիշեք։ Այդ ռուսական կողմը, երբ որ պահանջում է անվտանգության երաշխիք, ամբաստանյալին դատարան ներկայացնելու համար։ Խնդիրը ես համոզված եմ, որ շուտով լուծում է ստանալու, բարձրացած բոլոր հարցերին էլ պատասխան կտան։ Ես համոզված եմ, շարունակ նիստ չի կայանում։ Որոշակի խնդիրներ կան, որոնք դեռ լուծում չեն ստացել, բայց համոզված եմ շուտով կստանան։ Ովքեր են բանակցում, ինչ բանակցությունների մասին է կարող եք մանրամասնել։ Մանրամասն ես բան ես չեմ կարող խոսել, եթե դրա համար անհրաժեշտություն լինի, ինֆորմացիա կտրամադրվի։ Պարոն Գրիգորյան, կառավարության ուստում խոսվեց, որ հնարավոր է առաջիկան վերանայվեն նաև սահմանները, ռեժիմը սահմանելու կարգը փոխելու, մոտավորապես ժամկետ երկու այդ հարցումներ վերանայվելու Իրանի հետ սահմանի ամեն ինչ կախված է թե կորոնավիրուսի տարածումը եւ դրա դեմ պայքարը հարևան երկրներում ինչպես կընթանան։ Գիտեք, որ այսպես ասած ամենօրյա ռեժիմով իրավիճակը փոխվում է եւ ընդհանուր առմամբ Հայաստանում իրավիճակը կարելի ասել բավականին բարձր մակարդակի անվտանգության տեսանկյունից։ Պարոն Թորոսյան կառավարության նիստի ընթացքում զեկուցել է, թե ինչ իրավիճակ է, եւ համոզված եմ, որ եթե տեսնենք, որ իրավիճակի փոփոխություն կա նաեւ հարևան երկրում, ապա որոշում կկայացվի փոփոխություններ կատարելու։ Կառավարությունը երբ է նաև անդրադառնալու այն հարցին, թե տնտեսական ինչ խնդիրներ առաջացան այս ընթացքում կապված եւ սահմանային ռեժիմի փակման եւ առհասարակային հիվանդության դարձում։ Որոշակի ժամանակ է պետք, ես կարծում եմ, որ երբ որ բոլորս կանցնենք այս բոլոր պետությունները, այսինքն հարևան պետությունները եւ նաեւ այն երկրները, որտեղ դա առաջացել են, որովհետեւ սկզբնական աղբյուր եղել է Չինաստանում, բնականաբար Հայաստանը ունի նաեւ տնտեսական կապեր Չինաստանի հետ, դա գլոբալ ազդեցություն ունեցել եւ կարծում եմ, որ դրա գնահատականը պետք է լինի պայքարը այդ վիրուսի դեմ հաղթահարելուց հետո։ Պարոն Գրիգորյան, վարչապետը օրերս իրավապահ համակարգի ղեկավարների հետ հանդիպման ժամանակ նշեց, որ համակարգի վերինողարկներում եղել են դավաճաններ եւ հիմա ինքը վստահ չի կարող պնդել, որ այդ դավաճանները չկան, ում մասին է խոսքը, ովքեր են այդ դավաճանները եւ ինչ է պետք, որպեսզի այդ ինչն է խանգարում, որ այդ դավաճաններից հետեղափոխական իշխանությունը չի ազատվում։ Եթե կոնկրետ անուններ տալ անհրաժեշտություններ, վարչապետը հենց այդ ընթացքում դրա մասին կխոսեր, եւ ընդհանուր առմամբ համակարգի ներսում պարբերաբար լինում են այնպիսի դեպքեր, որ չի կատարվում հեղափոխության պահանջներին համապատասխան քայլեր, եւ ցանկացած դեպքում, երբ որ դրանք հստակեցվում եւ բացահայտում են, որոշումները համապատասխան կայացվում են։ Բայց մենք էական փոփոխություններ չենք տեսել, պարոն Գրիգորյան, միայնակ իշխանությունները բավարարվում են, այն ժամանակ առ ժամանակ հայտարարություններով, որ կան դավաճաններ, այն հայտարարություններով, որ պետական համակարգը դիմադրում է հեղափոխության, այս հայտարարությունների զատ ինչ է կանոն, որպեսզի դավաճաններ չլինեն։ Գործնական քայլեր ինչու՞ չկան։ Գործնական քայլեր բազմաթիվ քայլեր են մինչև այսօր կատարվել։ Կառավարման համակարգի տարբեր տեսակի բարեփոխումներից սկսած մինչև որոշումներ, որով օրինակ եղել է մարտի, որոնք այլևս չեն աշխատում, դրանք բոլորը հենց այդ նպատակի ծառայում են։ Դավաճանները են, որ չեն աշխատում։ Պետական դավաճանության մասին է խոսքը, ոչ մի քրեական գործ չկա պետական դավաճանության հոսքը։ Որպեսզի իրավական գործընթացը արդյունավետ լինի, մենք պետք է ունենանք անկախ դատարան, իսկ անկախ դատարանի հարցը դեռ լուծվի, ես հուսով եմ, որ ապրիլից հետո այդ հարցն էլ կլուծվի եւ այս հարցերի պատասխաններն էլ կմնան։ ՀՀ ղեկավարներ խոսում ահաբեկիչների ցանցի մասին, ինչի մասին է խոսքը, ինչ քաղաքացին ինչ մտահոգվելու առիթ ունի։ Քաղաքացին այս պահին մտահոգության տեղի չունի, որովհետև արդյունավետ աշխատում է, ցանցերը, որոնց մասով կասկածներ կան, կային, բացահայտված են, եւ այս պահին ես հավելյալ ինֆորմացիա ինչ ասած տնորեն ասել չեմ կարող տալ։
Անգլիկայան ասեցիք, նրանք այլևս չեն աշխատում դավաճանների մասին, երբ խոսեցինք, ասեցիք, նրանք այլևս չեն աշխատում համակարգում, վերջերս տեսանք, որ պաշտոնանք եղավ ոստիկանապետը, ԱԱՀ տնօրեն, արդյոք նրանց էի ակնարկում, թե ոչ։ Հա, դե մի քանի ամիս առաջ։ Ես այս պահին անուններ չեմ տա։ Ինչո՞ւ։ Ձեր իշխանությունն էր խոսում բաց և թապանցի կառավարման մասին, որ հեսա գալու եք և զարմանալու ենք, թե ինչքան բաց ու թապանցիկ եք։ Մեր կառավարության չափ բաց և թապանցիկ, եթե ընդհանուր գլոբալ ենք խոսում, ես կարծում եմ որևէ կառավարություն չի եղել, եթե նայեք կառավարության նիստերից սկսած վերջացրած բոլոր գործողություններով թապանցիկության մակարդակը և նույնիսկ չեմ են կոնկրետ հասարակության ճանակներում հասարակության ներգրավվածություն, դե դուք ընդհանրացում եք, ես էլ ընդհանրական ասում եմ, որ այս կառավարության չափ բաց և թափանցիկ որևէ կառավարություն Հայաստանի Հանրապետություն չի եղել, եւ նույնիսկ կարող եմ մի բան էլ ասեմ, փորձեք դա անել, տեսնեք, այս կառավարությունը եւ կառավարության ղեկավարը իր կառավարման ընթացքում ինչքան երևի տերաբայթերով ինֆորմացիա է հասարակությանը տրամադրել, հա, Facebook-յան լայվերով սկսած, հարցազրույցներով վերջացրած, դրանք բոլորը թափանցիկության ցուցանիշներ են, շնորհակալություն։